Պարոն Թոխատյան, այսօր մայիսի 8-ին Գրիգորի Խաչատրովի եւ Սեյրան Օհանյանի, այդ թվում նաեւ 11 անձի գործն է մտել դատարան, արդյոք խորհրդանշական չէ այսօրով նման զինվորականներին դատելը։ Դա ամոթ է, ամոթ, որովհետեւ այն մարդիկ են, որոնք որ հաղթանակն են մեր երկրին եւ որոնցով սերունդներ են մեծացել։ Իսկ այսօր ամեն ինչ արում է, որպեսզի մենք չունենանք այն հերոսներին, որոնցով սերունդ մեծացնենք։ Որ կողմնայում ես, կամ դատի մեջ են, կամ դատվում են, կամ խոսկագրում, որ դեր կդատեն, ու սա ուղղակի խայտարակությունը, այսպիսի բան անել չի կարելի։ Եթե ունեին ասելիք, կարող են առանձին հանդիպել զինվորականների հետ, փորձեին շատ ներքին այդ հարցը լուծել, ոչ թե այսենց ու մարդիկ էլ գան ու հասկանալի չի ինչ է փակ դատավարությունը, ոչ մի կերպ հասկանալի չի։ Ինչու է արվում, ասում եք, այսպես է արվում, ինչու է արվում, ի՞նչ նպատակ են հետապնդում իշխանությունները։ Տեսեք, միշտ անկախությունից ի վեր մեր երկրում եղել է երկու ինստիտուտ, որոնք համարվել են կայացած։ Դա միշտ եղել է բանակը եւ եկեղեցին, կներեք, եկեղեցին եւ բանակը։ Վերջի տարիները երկու ինստիտուտն էլ ամեն կերպ քարկոցում է, ամեն կերպ։ Սա արվում է նրա համար, որպեսզի բանակի հեղինակությունը հնարավորինս որքան հնարավոր է հավասարացնել համարյա պլինտուսի մակարդակին կներեք։ Տենց բան անել չի կարելի։ Բանակը այն ինստիտուտն է երկրի, որը որ մեր այսօրն է, վաղն է, վաղը չի մյուսօրն է, որովհետև ամեն ինչ մեր բանակի ձեռքն է, մեր զինվորականների։ Մանավանդ Խաչատուրովի պես գեներալը, որը որ թեկուզ նույն Սեյրան Օհանյան։ Այդ կերպ ազգին իմունիտետից են զրկում, որ չկարողանա պայքարել, ի՞նչ խնդիր են լուծում, այսինքն ի՞նչ այս խաղաղության օրակարգերին են նախապատրաստում այս կերպ, փորձում են հերթական փաստաթուղթը ստորագրել, որով էլի ինչ-որ բան են կորցնելու։ Ես չգիտեմ իրանք ի՞նչ են պատրաստում անել, բայց այն փաստը, որ ամեն ինչ արվում է, որպեսզի հայ ընտանիքում տղա երեխայի բանակ գնալը ամեն կերպ խոչընդոտվի, ամեն կերպ ազատեն, տենց բան եղել է, բայց այն ժամանակ, եթե դրանք եզակի դեպքեր էին, այսօր համատարած չեն ուզում երիտասարդները ծառայեն բանակում։ Ու մեծամասնությունը, բոլորի մասին չեմ կարող ասել, որտեղ ունենք հերոս տղաներ, խելացի տղաներ, որոնք պատրաստ են այսօր գնան եւ ծառայեն հայրենիքին, բայց այսպես բան չի կարելի, որտեղ այսպես հեղինակազրկել բանակը նշանակում է մենք վաղը չենք ունենալու զինակոչի։ Պարոն Թոխատյան, եւ ամփոփելով թերևս, կխնդրեմ նշեք, թե երբ այս մտահոգությունները, հանրային մտահոգությունները կվերածվեն հանրային գործընթացների եւ կունենանք հակազդեցություն ձեր ասած այսպես իշխանությունների օրակարգերի, որոնք միտում ունեն թուլացնելու, նսեմացնելու բանակը, եկեղեցին, պետությունը, ընտանիքը։ Գիտեք, ասված դար, որպես ես իմանա երբ դա կլինի, որովհետեւ երբ որ մենք պարզենք, թե երբ դա կլինի, այ արդեն կարող ենք պարշակատով գնալ դեպի այդ օրը, որպես ես ամեն ինչին վերստրվի։ Այսօր դեր հասկանալի չի, որովհետև ես կարծում եմ, որ մեր հասարակության բավականին մեծ հատված դեր պատրաստ չի դրան։ Միգուցե տանը, խոսակցության ժամանակ, խոհանոցում, գիտեք, մի ժամանակ սովետական միությունն էր տենց, ով ինչի դժգոհում էր, խոհանոցային խոսակցություններ էին կոչում։ Այսօր մենք հասել ենք այդ նույնին, միգուցե տանը նստած խոհանոցում զրուցում են, բայց այն հերթահասնում է որևէ գործողության, չգիտես ինչի, հետ են կանգնում իրենց անելիքից։ Այսօր զոհված զինծառայողների ծնողները հայտարարություն են տարածել եւ իրենք ասում են, որ լինելու են պայքարի առաջամարտիկներից, քննարկումների են հրավիրում։ Ես հիշում եմ, որ պատերազմից հետո դուք իրենց որդիների լուսանկարները նաեւ ձեր ձեռքին ակցիաներ էիք իրականացնում, հիմա կմիանաք իրենց եւ կարող են զոհված զինծառայողների ծնողները լինել այն անձիկ, ում շուրջ հանրությունը կհամախմբվի։ Մենք հիմա էլ ենք աշխատում ծնողների հետ, իրենք ուղղակի միգուցե իմ լինելը այդքան էլ հանդրանացված չի, որովհետև ասկեն ես փորձում եմ այն հազարավորությունները, որոնք իստում են եւ որ ես պետք է անեմ, հանգիստ անեմ իմ գործը, այսօր ուղղակի այստեղ եք, դա մար մեր զրույցը տեղի ունեցավ։ Զոհված զինծառայողների կողքին եղել եք, հիմա էլ կշարունակեք իրենց այդ պայքարը։ Բնականաբար, համ իրենց այդ միասին, համ բնականաբար են ծնողների կողքը, ում երեխաները մինչ հիմա կամ գերության մեջ են, ու դա էլ ես կարծում եմ, որ մեր երկրի ոչ միայն դժբախտությունն է, այլ խայտառակությունն է, երբ որ համարյա մատը մատին
խոսում են, մենք ամեն ինչ անում ենք, այդ ամեն ինչ անելու դեպքում ինչ որ բաներ ստացվում է, տեսնում ենք մի քիչ մեզանից ենքում ռուս-ուկրաինական պատերազմը, անընդհատ ինչ որ գերիներ փոխանակում են, բերում են, կարողանում են պայմանավորել, լավ, մենք չենք կարողանում մեր տղաներին վերադարձնենք, կամ մինչև հիմա անհայտ կորածներ կան, դա խայտառակություն չի։ Կամ լեգիտիմացնում են, օրինակ հենց Թուրքիայում 33 ռազմագերիների մասին խոսույթը, որը այս պաշտոնական շրջանակներ են, կասկածելի թիվ է, 100-ի մոտ տվյալներ կան մեր իրավապաշտպանների մոտ, բայց պաշտոնական շրջանակները եւ Ադրբեջանը համառորեն նշում են 33 ռազմագերիների մասին, ինչ միտումով։ Գիտեք, երբ որ հակահարված ինչ որ մի կողմը չի ստանում, ինքը միշտ իրանը պնդում է, իրանը տանում է առաջ, իսկ մենք հակահարված համարը չենք տալիս։ Պարոն Թոփաթյան, դուք նշեցիք, որ չգիտեք, թե երբ կարող եք հասնել հանգուցալուծման, այսպես ասած, բայց հասնենք, բայց որոնք են այն գործողությունների փուլերը կամ գործընթացները, որոնք պետք է կատարվեն եւ հասարակությունը դուրս գա թմբիրից։ Հավատացեք, արվում է, գործողություններ արվում է, որովհետեւ այսօր կա հիասթափություն, բնականաբար մեր ընդդիմության, այսինքն կուսակցական ընդդիմությունների հանդեպ կան անհավատություն, կա անվստահություն, կա ու մեղքը անկեղծ ասած ընդդիմության վրա է, ոչ թե ժողովրդի։ Ծովածների ծնողներն էլ այսօր նշում էին, որ իրենց քվե չեն տվել, որ իրենք գնան ազգային ժողովին ինչ որ հարկային օրենսգիրք քննարկեն։ Դրա համար էլ ես կարծում եմ հիմա անընդհատ ստեղծում են խմբեր, քիչ-քիչ այդ խմբերը սկսում են իրար հետ համագործակցել, դա աստված լինի հաջողություն։